շատ լավ, իմիջիայլոց խորհրդանում Վիճկոմին լավ քննադատում էին, դուք այնտեղ չէիք, պարոն Մնացականյան, որ արձագանքեիք, բայց ես առաջարկել եմ, որ դուք գնաք իրանց այդ հանդիպումների ժամանակ արձագանքեք։ Հələ ասում են, որ մենք ձեր վրա ճնշումներ ենք գործադրում, որ դուք թվեր նկարեք, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ինչ։ Հա, Կարելի է։ Լսում էիք քննարկումները, թե չէ։ Ոչ միայն լսում ենք, այլ նաև արձագանքել ենք, արդեն հրապարակվել է եւ շատ կոնկրետ, փաստարկված ձևով, պարոն վարչապետ։ Այս վիճակագրական կոմիտեն հիմնազուրկ է որակել ընդդիմադիր պատգամավորի մեղադրանքները, երեկ հրապարակվել է փաստարկված բոլոր հիմնավորով։ Եթե կարելի է մի բան էլ էստեղ ավելացնեմ, եթե թույլ կտաք։ Հա, կարճ խնդրում եմ ուղղակի։ Ջորջթաունի համալսարանը, երբ որ ամերիկյան Medicare համակարգն էր կիրառում, շատ հետաքրքիր թվեր բերեց, որ 70-ականներին նույն կուրսի 17 բժիշկներին նույն արյան անալիզն էին տվել ախտորոշման համար, 8 տարբեր ախտորոշում էին ստացել։ Իսկ 2000-ականների կեսին, երբ որ թվայնացրել են, այլ շրջանավարտների արդեն նույն ախտորոշումն են ստացել, այնպես որ թվայնացումը օգնում է, իհարկե արհեստական բանականությունը այն ժամանակ դեռ չկար։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։